Բարի առավոտ։ Բարի առավոտ, ժողովուրդ ջան։ Օրը կիրակի, ամսի 26-ը, ժամը, ժամը, ժամը։ Ժամը քանիսն է։ Ժամը 10-ը։ Երեխեքը գնացել են վազելու, ֆուտբոլ խաղալու, թե ինչ արելու, չգիտեմ։ Մենք մի հատ նախաճաշենք, հետո տենենք ուր ենք եփում այսօր, ինչ ենք եփում այսօր։ Ուր ենք գնալու, հասցնենք։ Այո։ Ծով գնանք։ Մտադրություն կա ծով երթալու։ Երևի տենանք Հովենց է երբ հարմար։ Հնարավոր է Հովենց հետ, հնարավոր է մենակ, տարբեր բան։ Աշխատեց։ Բեռնությունը վերականգնեց ծաղիկների կյանքը։ Բայց չէին կոտրվել, հա, ոնց որ։ Չէ, չէին կոտրվել, ուղղակի դե էսին հենց է, ինքը հենց տենց հող չի, որ ասես, էլի։ Ինչ որ թափվի, արմատները բան լինի, չէ, մենակ էսի է մի քիչ հեսա վնասվել։ Մնացածը նորմալ է։ Մեկ էլ այս բանի ծամալներն էր կոտրվել մի հատ, մի հատ երկու։ Էն ոչինչ։ Մնացածը նորմալ։ Հեսա մեր քնից եկավ լվացի։ Կա մի հատ նախաճաշը։ Ինչ ենք անելու որ նախաճաշենք։ Բաստուրմա զվածեղ։ Այսօր բաստուրմա։ Որ ճամփա ընկնենք, ինչ վերցնենք հետ մեզ։ Այսօր ուզում եմ խաչապուրի սարքեմ, բայց ինքը հետաքրքիր բաղադրատոմս է, ուզում եմ կիսվեմ բոլորիդ հետ, ժողովուրդ ջան։ Դե կիսվի։ Ու շատ համով է ինքը։ Մեջդ մի պայ։ Շատ հեշտ է։ Նման բան է, մեջդ մի պայ, կիսվի։ Կիսվի, կիսվենք։ Ու միասին ճամփա ընկնենք դեպի հայրենիք։ Հանգիստ, հանգստանալով ճամփա ընկնենք դեպի Հայաստան։ Եկաք երեխեք ջան։ Իրանք ելել են մարզանքի, մենք Մենք էլ կողմ ենք ապահով։ Հա։ Ամենցեք շոկ է, դուրս չելնեք անդարձ։ Ինչե՞ որ Հա, շոկ հա, տենց։ Չէ, բան է, ագեզմիկ է։ Չէ, գնացել ենք ֆուտբոլ խաղալու։ Բարես, բարես, ման ջան։ Մեր իրար։ Էս ինչ ես անում, Ազիզ ջան, էս ինչ ենք անում։ Մա, էդի դիր դե կքաշեմ հեսա ես։ Էդ վեր բանը գցեցի, բայց էդի հետո կքաշենք։ Մի ամուր ուժերով։ Էս ինչ է, Հայաստանում է։ Շորտի համար 4 հատ ենք նկարել, բայց ես այլ եմ ջարդելու։ Քանի հատ ենք ջարդելու։ 4 հատ եք ջարդել։ 8 հատ։ Դե հա երեխեքն էլ եկան, որ Բաստուրմեն։ Շուջուխի ծվածեղ։ Դե բնականաբար շուջուխը ես կտրեցի։ Նա չէր կարող Չէր պատում։ Սառն էր, չէր կտրում։ Դաբավկա։ Որքան շատ ձու, այնքան համով։ Ինչ էլ մեծ ձվեր են։ Հա, անես լավ մեծ են։ Հավեսին։ Էլի ես անում։ Մեկ-մեկ նենց հաստ կաշի ա լինում, որ չես կարող։ Կճեպ։ Հա։ Չէ, իրա մեջի կաշին, կճեպ։ Հա, սպիտակը։ Հա։ Թաղանթը։ Թաղանթը այնքան հաստ ա լինում, որ չես։ Καλημέρα ήλιε, φως μου λαμπερό, ξύπνα κάθε όνειρο μικρό και τρυφερό. Άνοιξε τα χέρια σου, γέλα δυνατά, η ζωή χαρίζει πάντα όμορφα φτερά. Καλημέρα θάλασσα, βουνά και ουρανέ. Καλημέρα σε κάθε παιδί που ονειρεύεται. Σ' όλους μια αγκαλιά. Ձուն էլ լուծվեց, սպասենք պատրաստվի, ճաշակենք։ Դե ոնց որ համել երեխեք եկան, համել երեխեք նախաճաշ։ Ես չայ էի։ Ուր է չայը? Տակը վառել եմ։ Վնայ, հա։ Չէ։ Ասի որ մեկը։ Ինչ ենք սարքել։ Հին ժամանակների մնացած բաստուրմեկով նախաճաշ։ Լավ մտավ։ Երեխաներ, համեցեք։ Ես արդեն փորձել եմ։ Շատ էլ լավ է։ Սա նկար ոնց բաստուրմի։ Ինչի՞ չէ։ Դե մամա ջան, նախաճաշեցինք ոնց որ ասում եմ։ Համով էր ապրել։ Այո։ Սրճենք։ Բուն թեմային։ Մեզ ուրեմն մենք թռնում էինք Երևան, Բրատիսլավա, Գերմանիա, չէ՞։ Հա։ В общем, այդ մեր չվերթի մեջ մի հատ աղջնակ մոտենում է, նկարվում ենք, в общем, նկար որ գտնեմ կդնեմ անկյունին։ Ու ծանոթանում ենք, ասում է անունս Մեղրիկ է։ Ես կյանքիս մեջ առաջին անգամ էի լսում անուն Մեղրիկ, այնքան հավես էր այդ Շատ լավ է։ հնչյունային այդ ձևը, Մեղրիկ անունը շատ լավն էր։ Հիշեցի, որ մոտեցա։ Հա։ Ու տենց հետո այդ ժամանակ, այն ժամանակ որ հերթ էր ելնում տամոժնիում մինչև պասպորտ կոնտրոլը, որտեղ սաղին դեմքները նկարում էին, մատնահետք էին տալի։ Տենց ահագին ժամանակ ունենք, խոսում ենք, շփվում ենք։ Ասեց մամաս է ձեզ նայում, ոչ մամային բարևներ, չէ, բարևներ, Մեղրիկի մամային, բարեկամներին։ Ու տենց ասեց, որ պետք է, в общем, ամուսնությունը պետք է կայանա ամռանը, ես ձեզ կհրավիրեմ ու հրավիրել է Մեղրիկը։ Հրավիրատոմսը ոնց որ մամայի ծնունդի օրերն էր, այդ ժամանակ էր եկավ, դե ժամանակ չկա խառնել նայեցինք, բայց հետո որ պետք է մասնակցենք թե չմասնակցենք, в общем, ընենց եկավ, ստացվեց, որ ամսի 2-ին է իրանց հարսանիքը, օգոստոսի, բայց մենք այդ ժամանակ երևի կամ հələ Հունաստան կլինենք, կամ ճանապարհին։ Скорее всего, երևի տեղ կլինենք հələ, դուրս եկած չենք լինի։ Այսօր չի ստացվում, որ այդ երկար պայմանավորված այդ հանդիպումը հարսանիքի օրը կայանա, բայց ամեն դեպքում մենք մաղթում ենք Մեղրիկին Բարի բախտ։ բարի բախտ։ Այո։ Երջանիկ լինեք, բախտավոր ապրեք, երեխեք ջան, աշխարհի Այո։ լավն ու բարին ձեզ, նոր ընտանիք է, կանաչ ճանապարհ։ Ու թող ապրեն ծնողների սրտով ու իրանց նպատակների իրականացումը լինի։ Ու տենց միշտ բախտը բերի ճամփեքին հանդիպեն լավ մարդկանց, մեր բախտը այդ օրը բերեց, որ մենք հանդիպեցինք այդ լավ աղջնակին ու շատ դրական էմոցիաներով մարդ ես դու, Մեղրիկ ջան։ Մենք բարձրանում էինք սամալյոտ, այդ ընթացքում Մեղրիկը մոտիկացավ, բարև ձեզ, մամանց ձեզ նայում է, ձեզ հետևում է։ Ու տենց Հա, շատ լավն է։ Շատ լավ աղջիկ է։ Մեղրիկ ջան։ Ձեզ բարի բախտ, մենք կհաստատենք ամսի 2-ին ճամփեքից կամ հələ մեր տնից, էլի կմաղթենք քեզ բարի մաղթանքներով բարի բախտ։ Ու մի ուրիշ առիթով անպայման կհանդիպենք, այդ չի քննարկվում։ Ես կամ բարևներս բոլորիդ։ Վայ, կոֆեի ժամն եկավ։ Վայ, գիլասը։ Վայ, կոֆե խմենք։ Հով ենք, եթե մենք արդեն ծով, գրիկ ենք, սպասում են։ Մենք որ կեթանք չգիտեմ, դեռ կփնտրտենք էլ։ Ո՞րտեղ են իրանք։ Գնանք լավ են եթում։ Կարող է ելենք, եթանք այնտեղ։ Դե մի հատ էլ սուրճ անենք, ժամը 11:25 է։ Հետո կերևա։ Եվ հիմա պատրաստություն։ Հա։ Խաչապուրի։ Ինչ ա պետք մեզ։ Ալուր, կաթ, ձու, մի հատ աման, մեկ էլ հավի միս։ Չէ, հավի միսը։ Խաչը։ Հավի միսը։ Ու կշեռք ամենակարևորը։ Հա։ Կարագ, որը 2 րոպե անում ես դուս, հալվում է։ Հա, պարունակում է 120 գրամ, բայց ես մոտ 140 գրամ Առատաձեռն ես դու։ Հա։ Հիմա դրոժ։ Էլի բան կա, պարագաների մեջ վերտենանք։ Հես աստեղ կամաց-կամաց կմնա մի հատ ավտո, երկու հատ։ Նայեք, այն պարկինգի մեջից արդեն չկան, սա գյուղերում են իրանց։ Ու այն ավտոները փակած է, իրանց տերերն էլ երևի երկրից են դուրս թռել։ Էս մի հատ սպիտակ տան դեմ կայնած, դրա տերերը կարող է ստեղ են, բայց էդ էլ կասկածանքի մեջ է։ Արձակուրդային ամիսը սկսում է, հույն անձը արձակուրդ արեց, որ իրանց գյուղերը։ Դա թե օտարները իրանց երկրները, ոնց որ մենք հեսա չվենք։ Լավ երկրներ։ Ամանների փնջիկը։ Հիմա արագի մեջ լցնում ենք։ Վանիլին, դրոժ։ Չէ, վանիլին չէ։ Ալուր։ Հա, բանը։ 600 գրամ ալուր է, Հա, հա։ բաղադրատոմսը, ժողովուրդ ջան, բաղադրատոմսը, իհարկե ես չեմ դնում, Համլետն ա դնում, հիմա անմիջապես կոմենտների Այո։ բաժնում, Այդպես որ ավելի ավելի հեշտ է։ հեշտ գտնեք, հենց մտնեք կոմենտ գրելու կամ կարդալու, Հենց վերևը կդնեք։ անմիջապես, հա։ Հենց վերևի մասը կդնեք։ Ու հենց գրանցվեք, կգրեք, ես գրանցվեցի։ Կամ եթե ասենց, ես փաստորեն նայում էի, բայց գրանցված չեմ եղել, գրանցվել եմ։ Էդ էլ հենց կգրեք, ես էլ տակ գրեմ, շատ շնորհակալ եմ։ 7 գրամ դրոժ ա գնում, հենց այս պաչկան ինքը 7 գրամ ա։ Լցնում ենք դրոժը, լցնում ենք այս կաթը, Չէ, չլցնեմ, չլցնեմ, չէ, չէ։ ձուն, Չէ, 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 հələ չեմ լցնում, սպասես։ Չոր բաղադրիչները։ Հետանք ծով է։ Խառնենք իրար, հա, կգնանք։ Նոր կոմենտ էի Էսի կարդում, շաքար ավազ ա։ կնայեք շաքար ավազ է, անկախ ուրիշ ավազ չլինի։ Դե չափերը արդեն կգրեմ, ես չեմ նշում, չափերը կգրեմ։ Մի հատ կոմենտ կարդացին, որ ասում է, մարդը ծով ունենա, չէ՞ թե ծով կողքին։ Պատահում է։ Հեսա թանկ։ Խառնենք։ Մի փոքր էլ։ Մեջ ի՞նչ է, գթալ է։ Հա, էսի մեր ճաշի բաժինի գթալն ա։ Պլաստմասից է։ Մամա ջան, պատրաստ ես ծով գնալու։ Էս մեր հարցը հեսա տենանք ինչ անում վերջացնի, Հա։ երթանք ծով։ Նոր եղել է սարքում։ Չէ, խաչապուրի։ Երեկ պանիր եմ բան արել, հանե։ Պանիր ա գտել երեկ։ Սուլուգունի պանիր Հայաստանից վերել էի հետս։ Հայաստանից եք գտել։ Հայաստանից էինք գտել, շատ համով։ Հիմա ավելացնենք։ Հա։ Հա, բերել էինք։ Ավելացնենք։ Ես էլ հավաքեմ սա։ Այդ մենք Հայաստան տնավորվում ենք, խալածինիկը լցվում է, ոչ սա հնգրում է իր տեղը բան։ Հետո որ գալիս է այդ հալուվախն ասում ես, դե տուն էլ տեղավորցրել ենք, էլ այդ մենք ինչ անենք։ Բայց որ գիտես տեղը էլ ա տենց տնավորված, տեղավորցրած, գործը, գործ, աշխատանք, դե ասում ես լավ, էդ համ էլի կգամ։ Բայց այդ դեսպանատան ուշացման մի լավ բանն է, որ երեխեքը միասին են Հայաստանում են, այսինքն երկու տուն էլ ապրում այս պահին։ Դե էդ էլ իր բան ունի, որ ծախսը շատ է, բայց դե գոնե երկու տունն էլ այս պահին ապրում է, ինձ հիմա Վարդանի Մայրանան Դավթաշինի տանն Իրանց է։ համար էլ է հետաքրքիր, որ մենակ են, հյուր են ընդունում։ Երեկ հյուր են ընդունել երեխեքը Աշոտին ու Մարինին մեր գյումրեցի Եայրուսի բարեկամներից Աշոտն ու Մարինը իրանց բարեկամի հետ երեխեքին հյուր էին գնացել, երեխեքը առաջին անգամ հյուր էին ընդունել մենակները որպես նորաստեղծ զույգ ընտանիք։ Էդ էլ իր հետաքրքրությունն է։ Դե, այն որ ասում է չկա չարիք առանց բարիք, հիմա դեսպանատունը իր Սև գործն անում է, բայց դրանից ինչ-որ մի սպիտակ գործ է Հա, լավ է։ ստացվում։ Այդ պատմության ամենավատն է, որ դեսպանատան այդ պրոցեսը ուշանում է, որ հանկարծ միանգամից հարգելի դեսպանատան աշխատողներ, զույգերին մի օր շուտ միավորեք, որովհետև դա ձեր պարտականությունն է, այդ զույգերը կարող է հեռավորության վրա բաժանվեն ու ձեր վզին մնա էդի։ Իսկ դա վատ բան է։ Իսկ թե որտեղ կապվի, դա իրանց պրոբլեմն է։ Ասենք, խնդիրը նրանում չի, որ հիմա Հայաստանում են, թե Հունաստան կլինեն, որտեղ ավելի լավ է, բայց կարևորը, որ զույգերն իրար հետ լինեն, ամուսնացած զույգերը պետք է իրար հետ լինեն, իրար հետ ապրեն։ Իսկ դա կախված է ձեր մեկ զանգից, հրավերքից, հարցազրույցից։ Մնացածը իրանց վրա է։ Թե չէ, որտեղ են ինձ պահին կապ չունի, կարևոր առողջ լինեն։ Իսկ վիզա մի տվեք, տուրիստ մի ուղարկեք, հասկացանք, հա։ Չեք ուզում էդան Հունաստան ծովը լողանան, հասկացանք, լավ, չեք համաձայնում։ Բայց չտաք հնարավորություն, որ զույգերը, ամուսնացած զույգերը իրար հետ միասին ապրեն, որտեղ դրանից բխող կարող է բաժանություն լինի, այդ վատ է։ Այդ պրոբլեմը, մի հատ բան շորт ստացա։ Չէ։ Ձեն ապրում է։ Ցան տակը։ Ավելի ուժեղ ես։ Հիմա այսքան կարագը մի 20 գրամ ավել է, բայց չի խանգարում։ Պիտի լավ իրա հետ սենց տրորենք, անենք փափուկ խմոր հետը։ Բայց լավ է, չէ՞։ Շատ։ Այն որ հաց են ուտում ճպճպացնում են, է, այտենց սցենա գալի հիմա։ Նայ, ընդհանրապես մեջն էլ կարաս հալացնես, լցնես միանգամից, ավելի հեշտ է, բայց որ կարագը վերջում են գցում, ես այտենց գիտեմ, խառնում, ավելի լավ է լինում։ Դե Քիչ դժվար է ինքը բան լինում, բայց հետո լավ է լինում։ Ոչինչ, մարզանք է։ Հա։ Ձեռքերի Ուզես ես մարզանք է։ անեմ։ Չէ, ես կանեմ, Նայ, մերսի, շնորհակալություն։ Դե դու մնացել ես 90-ական թվեր, դրա համար ձեռով ես Հա, անում։ ճիշտ ես ասում, մոռացել էի։ Ես 90-ական թվեր եմ, ժողովուրդ ջան։ Ոչինչ։ Ընդ էլ լավ էր։ Այո, շատ լավ էր։ Էսի ավելացավ։ Կարամ չգցեմ։ Էդի Չէ, մնա քիչ, այն մնացածի հետ հալացնեմ, պիտի իրա շերտերի վրա էլ քսեմ։ Շերտերին սենց ուղղակի հալած, լավ հալացրած յուղը սենց պիտի քսենք։ 6 հատ գունդ պիտի լինի։ 6 հատ, 4 հատ, նայած ով ինչ չափի ուզում է, բայց 6 հատը նորմալ է։ Բա քանի հատիկ անում։ Հենց 6 հատիկ, ինքը Չէ, այսպես բան, ուտելու։ Հա, ինքը այսպես այս չափի խաչապուրիներ Հա, հետո անում։ սենց կտրում ես։ Հա, էլի։ Հա, չոգի։ Կլոր։ Ես գիտեի, Հա, հատիկ էլի եմ հատիկ անում։ թխել, էլի եմ թխել, ուղղակի չես հիշում։ Այն մի տունն էինք, որ հələ չենք ծախել, այդ վաղտ եմ թխել։ Երկու-երեք անգամ այնտեղ եմ թխել։ Ինչ ա խոսում։ Տնից տուն ենք ուտում Այո, փաստորեն դրանից։ տնից տուն։ Հաջորդ խաչապուրին կուտենք մյուս տան մեջ։ Մյուս տան մեջ, թողա։ Տանք Հայաստան, հա։ Հա։ Մեր վիտամին անկում է նայում, խնդում է։ Հով ա, չէ՞, մամա, բայց։ Շատ, այսօր այս երկու հով ա, բա, բալաս։ Հայաստան, այս խմիչքները Քոքորենց այգուց բերեցինք։ Եվ կմնաս դե երկար ժամանակ, մինչև մի հետաքրքիր օր կապրենք, իրար կխմենք։ Հավեսին խմիչքներ։ Այդ հրաշալի օրվա ընթացքում։ Սլովենսկո։ Բրատիսլավա։ Օրազոյի բաժակները։ Սրանից Հայաստան էլ կտանենք։ Հետո Անդո աղբերը էլի բաներ կա։ Երբ որ դուրս գան մյուս ատրիբուտները, թե շորի տեսքով, թե տարբեր կենցաղային իրերի տեսքով, վրեն գրած Օրազոյ, դեռ շատ հետաքրքիր բաներ կա, որ կան իմ մոտ նմուշներ, բայց հələ որքան դեռ իրանք չեն մտել, միս ու արուն չեն ստացել, կյանք չեն ստացել, չեմ ցույց տալ, բայց կգա օրը, կտենաք ինչքան հետաքրքիր բաներ կա Օրազոյի գրառումով։ Ու ինչ որ մի պահ հետո կլինի տարբերակ, ամեն մարդ ունենա դրանցից պետել հետագայում։ Երբ որ գա օրը, բարին էլ հետը կիմանաք որտեղից կարաք ունենաք։ Ու դուք պատկերացնում եք, որ YMCA-ի շրջանակներում, ասենք, նստած եմ ենք, խոսքի ընտանիքներով, վանդոն, բան, ոչ։ Մեկ էլ մեր հետևորդներից կամ ընդհանրապես անկախ նրանից ով ա, ասենց Օրազոյի գրածով, գլխարկով, չգիտեմ, էլի այդ ինչ որ ատրիբուտներով, բաժակը ձեռը, գալի միանում ա մեր սեղանին, շատ։ Հա, Անդո ապեր։ Հետաքրքիր կլինի։ Կդառնա մի մեծ պրազնիկ։ Դե ասա ում քրոջ ծնունդն է։ Ասում եմ, ուրեմն երեկ մեր հետևորդներից Անուշի քույրիկի ծնունդն ա եղել 25-ին, ուղղակի հարմար չէր երեկ որ շնորհավորենք։ Այսօր ենք շնորհավորում Սաթիկի ծնունդը։ Շնորհավոր լինի, առողջ լինեք, ձեր ընտանիքի հետ միասին։ Շնորհավոր լինի, մենք ենք շնորհավոր։ Ամենալավն ու բարին ձեզ։ Հաշվենք ամսի 25-ն է։ Դա 24, ասենք, մի օր ես կամ։ Հաշվենք 24-ն է, շնորհավորում ենք։ Մեկ այլ վիդեոն ուշ անի, ինչ տարբերություն։ Հա։ Կարևոր մենք հիշել ենք երեկ։ Այս ոնց փափկեց։ Արդեն։ Եկավ խմորի տեսքի։ Այս ձեռնոցները մեծ ա, որ ոնց որ։ Մեծ, մի քիչ հա կարելի է, ուղղակի դե խմորի հետ էլ ինքը դուրս ա գալի։ Չուզեցի նենց անել, ձեռքես խմոր լիներ։ Ահա։ Այս խմորը արդեն պատրաստ է։ Այս կողքերից էլ հավաքենք, թող մաքուր լինի։ Փրկվեցինք։ Փրկվեցինք։ Ինչ ենք անում հաջորդ փուլում։ Հաջորդ փուլում Գնում ենք դուխովնի։ Մի քիչ հանգստանում է էսի ու իրան մի անգամ բացում ենք սենց լավ, բան ենք գցում, կարագ ենք գցում, սենց բարակ շերտով։ Դե ցույց կտամ ընթացքում։ Չէ, ուզում եմ Իվան, ինչ ա գալի իմ գլխին։ Շատ երկար չես մնա։ Այո։ Հույս կա։ Հույս կա։ Դա։ Ձեռներս չար ինչ ա, ստեղ ենք էլի։ Այս պանիրներն ա։ Հա։ Պանիրներն ա։ Հա։ Բա մամա, մամա ջան, ինչ ես սարքում։ Արի ջան, մեկ քիչ աղի միս ա խաշենք ուտելու, կամ փլավ անենք, կամ խաշենք։ Քեզ դուր գալիս ա, Նիկ։ Մենյուն քեզ դուր գալիս ա։ Պանիրով ինչը լավ չի լինի, որ սա էլ լավ ա լինի։ Պանիրը հիմա ինքը մեջը տվարոգ էլ ա գնում։ Հիմնականում տվարոգ ու հալվող պանիր, սուրուգունի կլինի կամ ինչ որ գուդա, հալվող պանիր։ Բայց ես հիմա այս պահին տվարոգ որ չունենք, սուրուգունի մեկ էլ գուդա պանիր եմ անելու, իրար հետ խառնելու եմ։ Բաց չի դա ռուսականը։ Կիրակի ա, բաց չի։ Չէ, բաց չի։ Պարզ։ Չեպե, չեպե հետևից։ Չէ, դե չի խանգարում, մարդ կա տվարոգ չի սիրում, չի օգտագործում, նենց չի Լավ է անում։ Էլի ավելի համով։ Բայց ավելի համով է։ Այդ ռուսական համով, հունական համով չի։ Հա, շատ համով ա ալնում։ Կա բան, սկլավետիսինը չէ լավը չի, ինչ որ համականի։ Հա։ Ինչ եղավ։ Ուր հասանք։ Մամաս միս ա եփում։ Հասանք խմորը արդեն նորմալ ա, մի փոքր ալուր ենք անում, ոչ շատ։ Այս ինչ ես արել։ Էդի ծորվել ա։ Դանակով։ Հա, իրան վեցը մասի պիտի բաժանենք։ Չենք թողում ինքը շատ ուռի խմորը գա, որտեղ հիմա պիտի մի 10 րոպե էլ գնդած թողենք, հետո նոր կարագ։ Փեթակի լուսինեից որ մեկն ենք բերել։ Դրանից չենք բերել։ Չէ։ Լուսինեից։ Դրա համար էլ ճղվել է։ Չէ, էս Լուսոյի տաղավար որն է։ 53։ Հա։ Քաղաք Երևան, թաղամաս Փեթակ, տաղավար 53։ Մի քիչ մեծ եկավ։ Լուսոյին որ կտենաք կբարևեք։ Վեցը մասի, այո։ Այս անգամ կտենանք Լուսինեին։ արվատենանք։ Ինչ մտադրություններ ունես։ Հա, ունեմ մտադրություն։ Անդում ենք ու թողում ենք մի 10 րոպե, հետո նոր կարագը կքսենք։ Պետք չի քաշով հենց ինքը բոլորը մի քաշի լինի գնդերը, մոտավորապես։ Հիմա բայց ես զգում եմ, որ էսի մի քիչ մեծ է։ Հետո կդնեմ սրա վրա։ Էս էլ ա մեծ։ Կաթը պետք է գոլ վիճակում լինի, շատ սառը չլինի։ Բայց այնքան հավեսին խմոր ա լինում, շատ, շատ փափուկ հավեսին խմոր ա լինում։ Մինչև խմորն են անես, այդ համ ես միանամ աշխարհին։ Հա, էսի մի 10 րոպե հետևորդներիս հետ զրուցեմ։ Որ բան ունես անելու նկարի։ Հա, դու զրուցի։ Դու էլ կամերայով ժողովրդի հետ խոսա։ Ես ուզում եմ համ լայվ անեմ, համ զրուցեմ, համ էլ տենամ կարամ են կամերան միացնեմ։ Վեբ կամերան։ Էն անգամ միացրել ենք, ես անգամ չի լինի։ Երևի բանը փոխվել է, Mac-ը update արել, չի վերցնում։ Էլ ինչ ես անում։ Հիմա սրանց գնդերի վրա մի քիչ թող նստի, որ կարագ քսեմ արդեն կերևա։ Հետո միջուկ դնենք ու թխենք, ուրիշ ոչ մի բան։ Այս դժվար բան չկա էլ։ Մենք ծածկի չմրսեն։ Ծածկենք, սենց լավ ծածկենք, որ չչորանա, որ կտնակելուց հեշտ լինի։ Հիմա, ժողովուրդ ջան, քանի որ Համլետը փորձում ա լայվ միանա, որ չխանգարեմ իրան, ես ուզում եմ այս ձուն ավելացնեմ պանիրներին։ Մի հատ ձու պանիրներին, պանիրի միջուկի չափերը կտեղադրեմ էլի, բաղադրատոմսի մեջ կլինի։ Ձուն ավելացնում ենք, որ ինքը կպնի, դուրս չգա էլի խաչապուրիի մեջից։ Հիմա ավելացնեմ, միանանք։ Հիմա այդ ձուն ավելացրա, լցրա, մամ, ու խառնի։ Որ ես համ նկարեմ, համ խառնեմ, չեմ կարա։ Հա, լցրա, սենց թող տարածվի, որ խառնես կտարածվի։ Ես բռնեմ։ Լավ խառնենք, որ սա ամբողջ պանիրի հետ տարածվի, որ դուրս չգա։ Գնդերն էլ հեսա մի 5 րոպեից կրտնակենք, իսկ քսելու համար կարագը պիտի լինի այսպես փափուկ, որ հեշտ քսվի։ Քսելուց հետո մի 5-10 րոպե էլ քսելուց հետո կթողենք, կհանգստանա, նոր արդեն միջուկը կդնենք ու մեջը ու ձու կքսենք երեսը ու կեփենք։ Հիմա կրտնակենք, ժողովուրդ ջան։ Մի հատը ցույց տամ ոնց ենք անելու, ու տենց մնացած 5 հատը մի անգամ ենք սենց բացելու, կարագը քսենք ու վերջ։ Ժողովուրդ ջան, բացում ենք ինչքան բարակ, որ կարողանում ենք, ինքը լավ բարակ ա։ Ու սենց կարագը ամբողջությամբ քսում ենք։ Ծայրերով լավ։ Ինքը որ դրոժող խմոր ա։ Հետաքրքիր նման ա կուրասանին, բայց չի ասի ինքը հենց կուրասանի խմորն ա, խաչապուրի ա կոչվում։ Հիմա իրան շատ զգուշ, ինքը շատ, այ, շատ նուրբ, հետաքրքիր խմոր ա։ Բերում ենք այսենց իրար վրա։ Ամեն ծալքի վրա նորից մի քիչ սենց ավելացնում ենք, հետո բերում ենք այս մյուսը, ոնց որ շերտավոր խմորն ենք կրտնակում։ Հիմա սենց մի հատ էլ թեթև դնում ենք այսենց մեջտեղը, բերում ենք մեջտեղ, մի հատ էլ սենց ու վերջ։ Ահա։ Ու իրան սենց թողնում ենք մի 10 րոպե, մինչև մնացածն էլ անեն։ Ուզում ես ստեղ դնեմ, որ չխանգարի ինձ կրտնակելուց։ Վերջ։ Հիմա նույն ձևով մնացածը անենք, միանանք նորից շարունակությունը կտեսնեք։ Հիմա հասանք վերջնամասին, ժողովուրդ ջան։ Հիմա սենց վերցնում ենք։ Հələ չէ։ Սենց շատ զգույշ իրան բացում ենք, էլ կրտնակով չենք անում, ձեռքով բացում ենք։ Շատ զգուշությամբ, մի 10 րոպե թողնում ենք հանգստանում է։ Քառակուսի իրա չափով բացում ենք ու դնում ենք համապատասխան չափի միջուկը։ Կարանք բաժանենք վեցը մասի, որ մոտավոր, մեկին էլ դրել ենք արդեն։ Հիմա իրան ամրացնում ենք սենց և ամրացնում ենք այսպես։ Այսենց պիտի լինի։ Ես սիրում եմ, որ միջուկը շատ ա լինում։ Ճիշտ ա, ես չեմ ուտելու հիմա այսօր, քանի որ մենք դիետայի խնդիր ունենք։ Կապ չունի, մա ես լավ կուտեմ։ Ահա, Նիկոն կուտի կասի։ Այստեղ փակում ենք լավ ու իրան վերջ։ Հենց այս ձևով դնում ենք արդեն սինի մեջ։ Ու ձուկը քսենք հեսա։ Նոր հիմա ձուն չեմ քսում անմիջապես հետո, որ չչորանա, երբ որ կդնենք ջեռոցը, նոր բան կանենք, կքսենք, նոր կդնենք անմիջապես։ Ես հասան վերջին։ Ժողովուրդ ջան, ներսը լայվ ա գնում։ Ես դրա համար չեմ կարողանում միանամ։ Դնեմ եփի, հաց դնենք, հաց ուտենք, որ հետո գնանք ծով։ Այնքան հետաքրքիր խմոր ա, որ ինքը փուչիկներ ա ու հետաքրքիր հեսա շերտերը, որ եփվի կերևա, իրան սենց որ անում ես, չէ, ինքը սաղ փուչիկներ ա։ Այս անկյունները կպցնում է, զդե փուչիկը։ Ահա։ Շատ համով ա լինում, շատ համով ու մաքուր կարագով եմ անում այս խմորը։ Դե ինքը խնդիր չունի բարձրանալու, քանի որ դրոժով ա։ Ինքը մաքուր կարագով շատ համով ա լինում։ Բաս մի քիչ սենց դնենք, չխանգարեն իրար, չնայած մեր ինքը ուռելու ա, հեսա կպնեն իրար։ Հիմա հեսա բերեմ բան քսեմ, ձուկ քսեմ։ Նիկ ջան, որ հարմար լինի։ Ձեռքերս լվամ։ Հիմա ձվին ավելացրել եմ մի փոքր զեյթունի ձեթ, մի քիչ կաթ։ Սենց տեղափոխենք ջեռուցի մեջ։ Հիմա դնենք եփի։ 200 աստիճանի տակ, վերև ներքև, ահա, 200 աստիճան։ Հիմա մոտ 25-30 րոպե, նայած ում ջեռուցը ինչ ուժեղության է, էլի, ուժեղակամաց է։ Հիմա եփելու ընթացքում էլի կնկարեմ, կտեսնենք։ Ժողովուրդ ջան, համարյա պատրաստ է։ Տեսեք ինչ հավեսին ա եղել, ես մեկը լավ չեմ փակել։ Մի քիչ բացվել է, բայց պանիրը մեջից դուրս չի եկել։ Մի 2-3 րոպե էլ ու հանենք։ Ինչ լավն ա։ Ինչ լավն ա։ Ինչ հավեսին ա եղել։ Վայրկյան, հենց տաք հա չեմ կարող։ Խնդրեմ։ Մի վայրկյան։ Տեսեք ինչ հավեսին ա, շատ ընտիր ա եղել, շատ ընտիր, փափուկ, ու հեսա որ իրան բացեմ, հիմա տաք հա չեմ կարա, էլի, ձեռք տամ, որ բացեմ, սենց փշրվում ա, շերտավոր խմորի նման հետաքրքիր։ Մի խոսքով, պատրաստ եք, չեք փոշմանի, շատ համով ա։ Հիմա կտրենք, ինքը հələ տաք ա, ճիշտն ասած։ Մեջը շերտերը, ու ինքը ոնց ա փշրվում, նայ։ Հələ նայ, ոսկի ա, ոսկի տո։ Հա, հա, հա։ Ապրես, շատ Անուշ ա, Դե հիմա դուք եք ուտելու Էս արդեն։ Շատ դրեցիր վրան, որ սիրուն երևա։ Հա։ Մի հատ էլ այդ մեջտեղից այդպես կդրի։ Էն մեկն էլ։ Վրացիները կիմանան, կգան քեզ, գիտես ինչ կանեն, թե չէ։ Հա, բա։ Ռեցեպտ ես կողմում։ Շատ ընտիր ա։ Շերտերը հələ։ Ապրես Լուսնակ։ Նիկ ջան, ապրես։ Չեմ Նիկս ինչ լավ ա նկարում։ Հա։ Մի հատ էլ համով ա, թե չի։ Դե մի հատ կեր, Նիկ։ Շատ լավն ա։ Քեզ տեղն ա էդի։ Բայց որ չենք ուտել։ Մեր էս ինչ սիրուն սեղան ա գցե։ Հա, նստեք, եղեք ջան։ Էքսի օրվա բորշը։ Հա։ Մամա ջան, շատ չի։ Համով է շատ։ Մերը որ ձեռին ճարենից դե դաբավշնի բորտեր կդնի կլցի։ Լավ չէր երեկ հով։ Հա։ Լավ չէր երեկ հով։ Երեկ հով էր, չէ՞։ Ժամանակը հետ տամ։ Սրան աղ չեմ գցե, ովքեր որ կուտեն, թող աղ գցեն։ Okay, լավ։ Դե բարի ախորժակ, ովքեր որ հացի են նստած։ Ով ջան, լավ եկեք։ Ես հաց ուտենք ու հետո մտածենք որ ժամին ենք դուրս գալի եւ ուր ենք գնում լողանալու։ Գնացինք դեպի ծով։ Երեխեքը առաջ երեխեքը զորով էին ուզում, հիմա երեխեքին զորով չեն կարող տանել։ Կտեսան ավելի կենտրոն բան գալու։ Հետո իրանք իրանց մաֆիան ունեն, իրանց մաֆիայով են երթում ծով։ Մենք էլ երթանք թազա տեղ լողանալու։ Ժամստիկ ներս էլի մամա ջան։ Ժամած տանենք, ինչ անենք։ Այս մատանին էդ ինչ է։ Ճիշտ ասում։ Զարդեղենը թողենք տունը, որովհետև անիմաստ քաշ ենք տալի։ Ելանք ճամփա, բենզին լցենք ու եթանք մամա ջան։ Այսօր եթանք թազա տեղ։ Ամեն անգամ նույն տեղը չեթանք։ Այսօր ուրիշ ուղղության վրա ենք եթում։